Sebebi payet hatırlatayım ki artık Çet Askan'ın mücevher. Kortal Kumeli'nin taparına kaydarlık. Na, yev örneğin Puşkin'i buraya bağ, tırşın görürsün, bir şey. Senin şey. Men kurtsın karaki demka Yerevan'ı, çiş tasetsin. Ahtına kıvır. Men karaki azgi pesna. Ավак վերը նստեք, բայց վատնայ է, որ մենք չենք կարողանում այս քաղաքը իմի բերել, այսօրվա և հինի հետ միացնել, այսօրվա քաղաքը ուրիշ է, հինը ուրիշ է, հինը քանդում ենք, լավն ենք դնում, շատ տգեղ երևույթները դա, հիմա էլ կա պրոբլեմներ քաղաքում, որ մենակ օպերայի բակը դա ես չգիտեմ, այդպիսի բարբարոս բան կարելի արել։ Այդ կաֆեները ես երեկել ասի, սպասման փող շատ ունենամ, առնեմ ու քանդեմ բոլորը։ Որտեղ այդպիսի բարբարոս բան, ոնց որ օպերայի բակն է, չկա։ Եվ դա պես բան, հիմա ռեստորան եմ ուզում շինեմ բան մեջ օպերայի մեջ, ես վտանգ ունեմ, որ մատենադարանում էր կարող ռեստորան սարքել։ Անկառավարելի անհասկանալի հասարակություն է դարձել։ Բայց քաղաքի համար կուզեմ այն, որ ընտրվեին ավականի շատ նվիրված մեն արվեստագետները չէ, բոլորը, ու աշխատեին գեղեցկացնել մեր քաղաքը։ Հայտիներից խոսեց, ես հիշեցի մանկությունը։ Երևանը իր կերպարն ուներ, իր միջավայրն ուներ։ Եվ գիտեք ինչ, քաղաքը դա միայն իմ կարծիքը չի, շատերի կարծիքները միայն հարմար ապրելու համար չի, նաև կրթվելու միջավայր է քաղաքը։ Ես հիշում եմ մանկական այգին մեր, այն ժամանակ ես առաջին անգամ տիկնիկային թատրոն հասկացությունը, տիկնիկ, տեսել եմ Պավլոս կար, Պավլոսը մի հրաշալի փոքրամարմին մարդ էր, տիկնիկները գրկած, գալիս էր Բակերը, մեր Ֆիրդուսի փողոց էր գալի, կողքը մանկամասն էր, իսկ Կիրովի այգում ժամը 5-ից հետո բոլորը երազում էին երեխեքը, որ վազեն գնան Ընկեր Վարդանի և Պավլոսի ուրեմն միջոցառումը։ Ընկեր Վարդանն էլ էլի մի փոքր մարմին, մի հրաշալի անձնավորություն։ Եվ այդտեղ երեխաների շատերը իրենց համար հայտնաբերում էին այս միջավայրը։ Այն ժամանակ դա ես պատմում 48-47 թվականի բան, ես պատերազմից հետո էր ժողովրդի վիճակը շատ բարդ։ Բայց այնպիսի բան կար ոգևորություն, և այդ երեխեքը կարծեք ապագան լինեին մեր երկրի։ Եվ իրենք առաջի իրենց մկրտությունը կրթական ստանում էին այդ միջավայրում, այդ այգիներում, որտեղ այն ժամանակ ավազը կարմիր ավազը բան էր, բարեկարգ չէր բան, բայց գալիս էր երկու պար և այլ շատերը դրանից դարձան երկիշներ, դերասաններ, նկարիչներ, չգիտեմ ինչ, գիտնականներ և այլ, այնտեղ ամեն տեսակ բան էր։ Երևանը պետք է բաներ կա, որոնք հիմա կասեն դա հին պատմություն է, բաներ կա, պետք է կերպարի մեջ մնա։ Մենք շատերս գրում ենք ուրիշ տեղեր հին երկրներում, քաղաքներում, ասենք Փարիզ, Օրոնջը։ Ես կապի եմ տեսել, որի պատերը 70 տարիա չեն ներքին, որովհետև այնտեղ ասենք մի հայտնի երևելի ստորագրությունը մնացել է, երբ դա Փարիզի հետաքրություններից մեկն է, որը մարդկանց կայտակրում տանում այդ քաղաքը։ Հասկանում եք, Երևանն էլ ուներ իր միջավայրը նման, և շատ ցանկալի է, որ նոր ավականին ուշադիր լինի այդ կերպարի պահպանմանը։ Մենք բոլորս չենք կարող, սա պատկերացնում ինչ անհետաքրքիր բան կլինի, աշխարհում բոլորը լուսավոր դեմքերով շիկահեր մարդիկ լինեին, կամ բոլորը սև լինեին, կամ հակառակ երևելը։ Հենց հետաքրքրությունն առնում է, որ բազմազանություն պետք է լինի չէ միջավայրը, և դու մեր քաղաքն էլ մի քիչ տարբերվի ուրիշ քաղաքներից իր։ Թեկուզ եմ, ուծե ես որվա մեր, այսպես ասաց, իրականությանը ուծե առնություն է միշոտ բաներ կա, բայց դա իր պատմությունն է, պետք այդ պատմությունը պատմանել, ես շատ ուզեի, որ ավականին հետամուտ լինի, մեր քաղաքը նաև ես չես ուզում այդ 3000 տարվա բանը թեղել, ես վստահ եմ, որ Երևանը ոչ թե 3000 տարվա պատմությունն է, այլ շատ ավելի հի, որովհետև անվանակոչության ժամանակն է Պարգիշտին եկել, արդեն բնակելի տեղ է, չէ՞ նա եկել լաբրոսները դրելը, որպեսզի միացնի իր մեծ պետականությանը և այլ։
Դրա համար պետք է մենք գնահատենք մեր հարստությունը, մենք անփույթ ենք շատ աճ։ Այս չեն գնահատում։ Ես կուզենայի, որ քաղաքաշինություն ուժեղանար և աշխարհագրական կարգացել։ Համիները որտեղից է գալու, ինչ է գնում, ես մենք ամբողջ մի ափսեի մեջ ենք դարձել, և դա շատ պատ է։ Ամեն ինչ ու էկոլոգիան վատ է, տեսողական վիճակը շատ վատ է, բայց քանի որ խլված է երկիրը, երկրները, բայց մեր մոտ միայն մայրաքաղաքը չի, լեռնականներն են վիճակի մեջ, գիրովականներն են վիճակի մեջ, ավականներ կան, ես ավականը գիտեմ, որ մի գիրք չի կարդացել, չի ամենի դարը, ձևը բարձացել, անցնի թողականը, անգամ մտածում ես, որ նայում էի կանոնադրությունը ավականի, մտածում էի, որ երևի շատերը չեն պատկերացնում ավականի, թե ինչ պատասխանատվություն են ես վերաբերվում։ Իրականում, երբ ես կարդացի, տեսա սարսուռ անցավ մեջ, որովհետև դա հավուր ծանր պարտականությունների բան է, այսինքն մարդ պետք է զգա, որ ինքը կարող է դեռ քաշել, թե չէ։ Եվ լավ ասեց, որ իհարկե արվեստի մարդիկ կա, որոնք իրենց ներկայությամբ կարող են զսպած շապիկ լինել, որոշակի ազդեցություն ունենալ միջավայրի վրա, բայց երբ որ դա ուղղակի պոպուլիստական բովանդակությունը կորցնում, այդ ժամանակ իհարկե վարկաբեկում է և գործը, և արվեստային։ Բայց կան արվեստի մարդիկ, որ ավելի խանգարում են, ավելի վարպեստում։ Ունենք ես ուզարվանում եմ մետ նկարդները, որ պատերը։ Չի կարելի դեզ ամեր։ Արաբական բան են ամերիկայից բանից տեսել են պետրովերիցունը։ Պատերի վրա նկարում են, դանանի միջով բան ասում, դա դուրս է, որնակ բանի դուր դվրոսնա երաշտական Ամիրյանի վրային է, նոտաներ են պախել, ճարտարապացին է իր խնդիրներ, առաջ որ Ռոմանոս Բելիկյանի, նոտաներ են պախել, որ եղեն երաշտական դվրոցը, նա դու դաշնանում դրեսկ չենք ուզում խոսենք, բայց հեկավարելի խոսենք, կաղաքը պետք է լուրջ կաղաքաշինական խնդիրներով մտնել և բոլոր այդ ավականիները պետք է ուսումնասիրել, սա ինչ է, այս կոմունիկացիան ինչ է, որտեղից է գնում, քամիները ոնց են գալի, տնտեսական աշխարհագրությունը, չէ, ինչում, որ դրանք ուսումնասիր էր, եվ վերջին աշում դենք տարելներ, գիտեն բարելներ, թող կարտոն ասկանան։ Արվեստագետները գրուպ խումբ են ավարկում իրան, եվ ինչ ուզում անում են, ուրանց չէ, բայց առաջ ընթաց կլինի ամեն դեպքում, որտև ես հույսում եմ, ես հույսում եմ։